Հիսուս մեր Տերը 2000 տարի առաջ դեռ ասել է. «Ձեզ տանելու են տարբեր ատյանների առաջ»։ Հանդիպի։ Տանելու են, անխուսափելիորեն։ Բայց մի մտածեք ինչ պիտի խոսեք, որովհետև Սուրբ Հոգին կթելադրի ինչ պիտի խոսեք։ Այնպես որ ինչ որ խոսելու են, այդ թելադրանքով է, որ խոսելու են, կարծեմ թե Աստուծո տնօրինության համապատասխան։ Այո, դուք իշխանություն ունեք ինձ դատելու։ Բայց մի մոռացեք իմ իշխանության մասին եւ այստեղ ներկա սրբազանների իշխանության մասին եւ այնտեղ ներկա քահանաների եւ բացակա քահանաների հոգեւորականների իշխանության մասին։ Խնդրում եմ այդ մեկը հիշեք։ Եթե դուք իշխանություն ունեք մեր մարմնի վրա ժամանակավորապես այս աշխարհում, մենք իշխանություն ունենք հավիտենապես ձեր հոգիների եւ նաեւ մարմինների վրա։ Եւ այն ոստիկան Մարգարյանից սկսած մինչեւ այսօրվա մեղադրողները եւ գուցե նաեւ հարգարժան դատարանը, այդ բոլորի անունները Աստված անգիր գիտի։ Եւ դրա հատուցումը կտեսնի։ Չեք տեսնի կարող մի օր, երկու օր, երկու տարի, 20 տարի, բայց անպայման կտեսնեք։ Ոչ ոք չի խուսափի Աստծո պատժից։ Ոչ ոք չի խուսափի։ Ես դատապարտում եմ Մարգարյանից սկսած, վերջացրած են բոլոր նրանցով, ովքեր դեռ իրենց մատը կթաթախեն իմ անմեղության մեջ եւ կփորձեն այդ անմեղության հաշվին կայանալ կամ տուն պահել։ Այդ տունը կքանդվի։